Տուրիզմի զարգացումը Շիրակի մարզի Աշոցկ և Սարապատ միավորված համայնքներում։ 11 գյուղական բնակավայր Աշոցկում, 15-ն էլ Սարապատում։ Դրանցից ամեն մեկն ունի տուրիստների համար հետաքրքրություն ներկայացնող և դեռևս չբացահայտված միջավայր ու ռեսուրսներ։ Առաջինը դա իհարկե բնությունն է, տեղի այդ լեռնային այդ ալպյան լանդշաֆտները, մարգագետինները, ամռան ընթացքում այդ գորգերը, մանավանդ ծաղկման շրջանում, բայց այդ շրջանը ամբողջ լրիվ 12 ամիսներ շատ գրավիչ է, ասեմ որ այդպես չէ, որ մենակ մայիս, սեպտեմբեր ամիսներն այդ ծաղկման շրջանում, իհարկե ծաղկման շրջանում սարերը աննկարագրելի է, ասեմ որ կան անդառներ, շատերը իհարկե չգիտեն, որ Հայաստանից հյուսային խիստ կլիմայական կոդում կա անդառներ, և կա շատ հարուստ է ջրերով, այս տարածքը աննկարագրելի հարուստ է, առանց բացառության բոլոր 26 գյուղերը, գյուղերով անցնում են գետեր, գետակներ, կամ հարևանությամբ անցնում են գետեր, գետակներ, և խմելու շատ որակյալ աղբյուրներ կա։ Քաղաքացիների ձայնն ու գործունեությունը Հայաստանի խոշորացված համայնքներում ծրագիրն իրականացնում է համայնքների ֆինանսիստների միավորումը տեղական ժողովրդավարական գործակալությունների ասոցիացիայի և Հայաստանի համայնքների միության հետ համագործակցությամբ։ Ծրագիրը ֆինանսավորվել է Եվրոպական միության կողմից։ 10% չափով իր ներդրումն է արել նաև Սարապատ խոշորացված համայնքը։ Իսկ արդեն Աշոցկ և Սարապատ խոշորացված համայնքներում ծրագիրը կյանքի է կոչել Բիոսոֆիա հասարակական կազմակերպությունը։ Ներկայացրել ենք տոնոր կազմակերպությանը, որը տվյալ դեպքում հիմնական տոնորամիությունն է և համայնքների ֆինանսիստների միավորման միջոցով է կատարվել ֆինանսավորումը։ Օգոստոս-նոյեմբեր ամիսներին է իրականացվել ծրագիրը, սակայն պատերազմական այդ հայտնի պատճառներով հետաձգվել է և ինչպես փետրվար ներկայացրել է ծրագիրը։ Ծրագրի իրականացման ընթացքում հաշվի են առնվել ոչ միայն տվյալ գյուղական բնակավայրերում առկած զբոսաշրջիկին գրավող նախադրյալներն, այլ միաժամանակ բարձրացվել է հանրության իրազեկման մակարդակը նորագույն տեխնոլոգիաների օգտագործմամբ, դրանով իսկ ձևավորվել հանրային մասնակցության մշակույթը։ Փորձեցին գտնել են ակտիվ բնակիչներին ու ակտիվ բնակիչների միջոցով փոքր ծրագրեր ստեղծել, փոքր ռեսուրսներ ստեղծել համայնքներում, որպեսզի կարողանանք հենց այդ տպյալ համայնքի լոկալ խնդիրը լուծել, կամ այդ համայնքում մարդկանց կոնե ցույց տալ, որ կարող են իրանք ներգրավված լինել ակտիվ այդ գործունեության մեջ։ Եվրոմիության պատվիրակության հետ մենք սկսեցինք մատնանշել այն հիմնական զարգացման ծրագրերի ուղղությունները, որոնք պետք է իրականացվեն մեր մարզերում, և այդ զարգացման ուղղվածությամբ շատ կարևոր կետեր առանձնացրեցինք, և յուրաքանչյուր ոլորտում առանձնահատուկ տեղերով նշվեց արկածային տուրիզմի զարգացման ուղղվածությունը, ենթադրենք տարբեր քաղաքային զբոսաշրջության զարգացման ուղղվածությունը, և նաև կարևոր կետերից մեկը հանդիսանում է հենց ռեսուրսների ընդհանուր պոտենցիալների ճիշտ գնահատումը և կատեգորիզացումը։ Ծրագրի արդյունքներն ամփոփվեցին Գյումրիում, ըստ ծրագիրն իրականացնողների դրան գոհացնող են։ Կարող ենք ծրագիրը հաջողված համարվել, որովհետև մենք այս վերդությամբ կոնե այս ծրագրի օրինակում ունենք այն քարտեզագրված բոլոր ռեսուրսները, որոնք կան, մենք ունենք մարդիկ, ովքեր արդեն հետաքրքրություն են մեծացրել համայնքներում տուրիզմով զբաղվելու հետ կապված, որովհետև մենք այս հրադարությամբ թե հյուրատնային, թե ռեստորանային, թե մնացած ասպարեզներում բնակիչները մոտ այդ գաղափարը, այդ մտածողությունը, այդ առաջնորդությունը չկա, այս հրադարությամբ մենք կարող ենք ասել, որ մարդիկ կան, որոնք մտածում են արժե իրանց տունը վերածել հյուրատանը կամ արժե իրանց բակը ստեղծել մի փոքր հյուրասենյակ, որտեղ կարող են մարդկանց ուղղակի հյուրընկալել և իրանց մեր ազգային սննդից հյուրասիրել։ Անցկացված սեմինարների ընթացքում կարևորվել է համայնքի դերի բարձրացումը զբոսաշրջության ոլորտում, մշակվել են նաև համայնքային տուրիզմի զարգացման ուղղված ծրագրեր, սկսած փոքր ներդրումներից վերջացրած հյուրատների կառուցմամբ։ Ալա Բաղդասարյան, Խան Հովանիսյան, այսօր։